Ողջույն բարեկամներ։ Միջև Երևանի փողոցում կատարված հերթական հարցումները ձեզ ցույց տալը ես ուզում եմ հիշեցնել, որ այսօր դրոյի հիշատակի օրն է։ Ներկաները գրում են դրոյի թաղման մասին, եւ Բոստոնում դրված է նարդագաղը եկեղեցում, ավելի քան 2000 հոգի այն ժամանակ դեռ հավաքված էր նարդագաղի շուրջ տարածքում, և բազմաթիվ մարդիկ Նյու Յորքից կողքի նահանգներից նույնիսկ չկարողացան հասնել թաղմանը, որովհետև ահավոր բուք էր եւ ձյուն դրսում։ Եվ եղանակների պատճառով շատերը չկարողացան հասնել թաղմանը, չնայած ահռելի քանակությամբ մարդ էր ավակված արդեն հենց հոգեհանգստի ժամանակ, որը վկայում է մի բանի, որ իրենք հրաժեշտ էին տալի դարի ամենակարևոր մարդկանցից մեկին՝ դերասամատ Կանայանին։ Երևի այդ ժամանակ քչերն էին հիշում, որ դրաստամատ Կանայանն էր, որ 1920 թվականի դեկտեմբերի 2-ին ստորագրեց Հայաստանի կապիտուլյացիայի մասին փաստաթուղթը։ Եվ դրանից կանցներ մի քանի ամիս, և նա կմեկներ Մոսկվա աշխատանքի, կամ չգիտեմ։ Չարլեզուներին ասում են, որ նա արդեն հավաքագրված էր ռուսական հատուկ ծառայությունների կողմից։ Որոշները մեկնաբանում են, որ նա խաբված էր, բայց այնտեղից նա կմեկներ Բոստոն, և այնտեղ կընկեր իր մահկանացում։ Մենք շատ տարբեր ենք վերաբերվում մեր հերոսներին։ Ես մի քանի օր առաջ էր ընդամենը ականատեսն էի, ոնց էին հիշատակում Վազգեն Սարգսյանի ծննդյան օրը։ Հա, մի մասը գրում էր, որ հրեշը մահացավ, հրեշը սպանվեց, ինչպես Վազգենի ծնունդն էր։ Մյուս մասը սպարապետը, ազգի փրկիչը։ Եվ այս որակումների մեջ ես ամենակարևորը չեմ տեսնում։ Չեմ տեսնում և դրաստամատ Կանայանի և Վազգեն Սարգսյանի, որը ինձ համար գրեթե նույն կարգի մեծություններ են, իրենց բոլոր սխալներով ու թերություններով հանդերձ։ Բոլոր։ Հա, և այս ամբողջ քննարկումների ժամանակ ես չտեսա, չլսեցի ամենակարևորը, որ դրաստամատ Կանայանը, ինչպես նաև Վազգեն Սարգսյանը, նրանք մարդ էին։ Մարդ էին, որոնք կարող էին ունենալ նաև թերություններ, նաև սխալներ, այո, նաև ճակատագրական սխալներ։ Ոչ մեկը չի մոռացել Վազգեն Սարգսյանի խոսքերը, որ եթե նույնիսկ 100% Վազգեն Մանուկյանն անժամանակ հաղթած լիներ, մեկային իշխանությունը չէինք տալու։ Ոչ մեկը չի մոռացել։ Հա, բայց ինչպես կարելի է մոռանալ ընդհանրապես նա դերը հայկական բանակաշինության մեջ և ընդհանրապես առաջի աշխարհամարտի Արցախյան պատերազմի մեջ։ Ինչու մենք չենք կարողանում մարդկանց տալ հնարավորություն սխալ լինելու։ Քննադատել, այո, սխալի համար, բայց երբեք չուրանալ ու չմոռանալ նրա նաև արածը և հակառակը։ Եվ խոսում ենք աստվածացնում ենք մեկին, չվարանենք ու չնեղվենք խոսել նաև արած սխալների մասին։ Հնարավորություն տանք այս մարդկանց մարդ լինելու, մարդ։ Մարդ, որը կարող է նաև սխալ լինել։ Եվ գիտեք, այս սխալի չներելու, սխալների մասին այս խոսելու տաբուներն է, որ մեր հասարակությանը ստիպում է այդ աստիճան վախենալ սխալ լինելուց, վախենալ ուղղակի, որովհետև կամ դու հրեշ ես, կամ հերոս։ Իսկ մարդ լինելու, սխալական մարդ լինելու իրավունք չունես։ Չգիտեմ, Ֆրոյդով քանի մարդ կա հիացող։ Այ եթե դուք իմանայիք Ֆրոյդի ծննդյան պատմությունը, դու էլ Ֆրոյդ չեք կարդա։ Դուք ուղղակի չեք կարդա։ Հա, նույնը կարող եմ ասել Նիցշեի մասին, Այնշտայնի մասին։ Եթե դուք ծանոթ լինեիք նրանց ընտանեկան իրավիճակին, ինչպես են ոնց են ծնվել, ինչ հանգամանքներում են ծնվել, դուք ուղղակի իրենց ամնկը ջնջեիք հավերժ ձեր հետաքրքրության շրջանակների մեջից։ Եվ այդպիսի մարդիկ շատ-շատ են։ Շատ-շատ են, բայց ուղղակի պետք է հասկանալ, մենք ինչն ենք ուզում, մենք ինչն ենք ուզում տեսնել և ինչն է մեր համար կարևորը։ Արդյոք մենք պետք է դատապետենք մարդուն, նույնիսկ դրոյի նման մեկին, որ կարող էր հավատալ բոլշևիկյան իշխանությանը։ Դրոն, որ ամբողջ կյանքը ի ծնե պայքարել էր ռուսական կայսրության դեմ, ծնված օրվանից, հա, դրոյի պաշտմունքը, որ կարծում ես, դա մի խելագարի պատմություն է, որ ամբողջ հոգով սրտով ատում էր և պայքարում էր ռուսական կայսրության դեմ, բայց միամտաբար հավատաց բոլշևիկյան իշխանությանը։ Եվ որ այդ օրերին դաշնակցությունը կիսվել էր երկու մասի, և մի մասը
պահանջում էր եւ վստահ էր որ հայ զինվորը կարող է կռվել ռուս զինվորի դեմ դրոն այն մարդկանց մեջ էր որոնք ասում էին ոչ բոլշևիկները դրանք այլ ռուսներ են եւ պետք չի կռվել բոլշևիկների դեմ եւ այդպես այդպես կարելի է հաշտության գալ եւ փրկել Հայաստանը տարիների խոսքից գուցե իրավունք ունենք մեր դերասամատ կանայանին քննադատելու ասել դու հանձնեցիր Հայաստանը կռվելու փոխարեն բայց Բոստոնում հավաքված նրան գերեզման ուղեկցողներ այլ կարծիքի էին նրանց համար մահացել էր մեծ դերասամատ կանայանը անկախ իր կատարած սխալներից դերասամատ կանայանը մնում է դերասամատ կանայան որը կարող էր նաև սխալներ ունենալ քաղաքական սխալներ այո որի հետևանքները այո շատ ծանր էին Հայաստանի համար հա այս երկուսն էլ կան նույնը Վազգեն Սարգսյանի պատագայում երկուսն էլ կան Եվ այն համոզմունքը մեր համար, որ մարդը հերոսը նույնիսկ կամ հրեշ է, կամ կատարյալ աստված, մեզ անընդհատ բերում է նույն տեղը, որ հերոսներին սկսում են հրեշացնել, հրեշներին սկսում են հերոսացնել, ու այդպես էլ չեն գտնում միջին մասը, որ թողեն հանգիստ այդ մարդկանց, Թողեք թո պատմությունը ինքը դատի։ Այսինքն պատմությունն արդեն դատում է։ Եվ դուք այսօր դիսկուրսը մտցնելով նա արդյոք հերոս է թե հրեշ, մոռանալով լավ եւ վատ կողմերի մասին, ուղղակի բաց աչքերի փոխարեն սկսել ֆետիշացնել ինչ-որ մեկին։ Մենք այդպես էլ կոնսենսուսի չեն գալի։ Եվ ոչ միայն կոնսենսուսի չեն գալի, մենք այդպիսով ստեղծում ենք մի հասարակություն, որտեղ սխալ եւ մեղավոր լինելը դա ուղիղ համեմատական է հրեշացման։ Գիտեք, հիմա գամ երկրորդ կարևոր թեմային։ Արևելյան եւ արևմտյան բժշկությունների մեջ մի հսկայական տարբերություն կա, գիտեք որն է դա։ Արևելյան բժշկությունը բուժում է մարդուն, արևմտյանը բուժում է հիվանդությունը։ Մենք արևմտյան մեթոդի կողմնակիցներն են կարծես որ որոշել ենք բուժենք հիվանդությունը ոչ թե մարդուն մեզ թվում է եթե մենք մարդուն բացատրեցինք որ այ դրոն վատն է կամ լավն է ինքը այս օրվանից բուժվեց ինքը հասկացավ որ դրոն լավն է կամ վատն է այլ ոչ գաղութ լինելը լավ է կամ վատ է մարդը բուժվեց եւ իրեն արդեն ամեն ինչ պարզ է առանց հասկանալու որ առանց մարդուն բուժելու այսքան տալու են գիտելիքները, որի հիման վրա ինքը կարող է եզրակացնի, ինչն է լավ է, ինչը վատ է։ Մենք թվում է մենք գործ արեցինք։ Չէ, մենք գործ չարեցինք։ Մարդուն ընդամենը ծրագրավորեցինք, ու ինքը այդ պահի համար ինքը ստացավ պատրաստի պատասխան, առանց հասկանալու, դա իր ուզած պատասխանն է, դա իրականությանը որքան է մոտ, որքան է հեռու, ինքը մանիպուլացվեց, թե չմանիպուլացվեց։ Ես էս սրա մասին չէ խոսա, եթե ես վերջերս չկարդայի մի կոմենտ ուղված ինձ, որ պաստորեն ես էլ իմ զոմբիներն ունեմ, պատկերացնու՞մ եք, ինձ գրում են պաստորեն դուք ձեր զոմբիներն ունեք, ինձ են գրում, ու գրողը ոչ ավել, ոչ պակաս մեր ալիքի կամ իմ ֆեյսբուքյան էջի հետևորդներից է, չգիտեմ, գուցե արդեն նախկին հետևորդներից է, ես այդ ժամանակ սենց վառվեց կարմիր լույսը իմ մեջ, հասկանալով, որ նույնիսկ այսքան բան լսելուց հետո, այս մարդու համար սև ու սպիտակ ամեն ինչ, եւ իր լեքսիկոնում կա զոմբի բառը, որ իմ համար անընդունելի բառապաշարա, որովհետեւ եթե դու որակում ես մեկին զոմբի, վստահ եղիր, անպայման ինչ-որ մեկն էլ քեզ նույն բառով զորակում, որովհետև եթե դու մարդու մեջ տեսնում ես միայն դա, ուրեմն քո տեսողությունն այդքան է, այսինքն նեղ։ Հիմա այս մարդուն եթե չբուժենք, այլ մտածենք հիվանդությունը բուժելու մասին, ասենք մի ասա զոմբի, դադարելու է ասել, ոչ։ Եթե մենք մարդուն չբուժենք, ասենք, գիտեք ինչ, ընկերներ, եղեք մի քիչ անդուրժող, թույլ տվեք մարդկանց, նույնիսկ ձեր ամենասիրած պաշտելի մարդկանց լինել մարդ, մահկանացու,
Այսինքն իրավունք ունենալ սխալ լինելու։ Սխալներ ունենալու իրավունքներ ունենալ։ Եվ դու պարտադիր չի, որ քո այդ սիրած մարդու ամեն ինչը սրբագրես եւ հակառակը։ Քո թշնամու ամեն ինչը, նույնիսկ արժանիքները 10 ոտնակող անես, որովհետեւ դու դա ես տեսա, քեզ դա են սովորացել։ Իմ խոդիմ հանմուզմամբ հիվանդությունը չի կարելի բուժել, եթե մարդը բուժված չի։ Հիվանդությունը կարելի է հետաձգել։ Այն էլ այդ պահի համար։ Եթե մարդը ինքը հիվանդ է, հոգեբանության աստիճանի, գիտելիքների աստիճանի, արժեքային համակարգով եթե հիվանդ է, այդ հիվանդությունը այլ տեղ է ծնվելու։ Եթե դու նույնիսկ այդ պահին կարողացար համոզել, որ մարդուն չի կարելի զոմբի ասել, եւ չկա զոմբի, դա քո պատկերացումն է մարդու վերաբերյալ, ինքը մեկը, որ ներսուս հիվանդ է, ինքը մի այլ տեղ ուրիշ հիվանդություն է ծնելու, ուրիշ բարակապակցություն է հորինելու, ուրիշ պրոբլեմ է ստեղծելու, որովհետև մարդը ինքը չբուժվեց։ Հիմա եմ մտածում եք, բայ ո՞րն է մարդու բուժումը։ Հետաքրքիր դարձա, ես էլ եմ անդադրա մասին մտածում։ Միայն ինֆորմացված, գրագետ, շրջահայաց, կարդացող, լսող, բնության հետ հարմոնիայի մեջ գտնվող մարդը իրեն կարող համոզել առողջ։ Դա մի բանա, որ իդեմ պայքարում է կառավարությունը իդեմ։ Իդեպ էս ամբողջ էսօր 45 ինստիտուտ են ուզում փակեն կամ խառնեն իրար մի տեղ մտցնեն։ Բա ինչի դեմ ա դրած։ Որ հենց այդ առողջ, մտածող, կարդացող բանական մարդկանց տոկոսը էլ ավելի քչանա։ Որովհետև նույնիսկ այս կրիտիկական քիչ մասան խանգարում է իրանց ավիրել այս երկիրը։ Բայց ամեն ինչ ինչի է բալանում։ Հենց մտածող կրիտիկական քննադատական մտածելակերպ ունեցող մասան է խանգարում այս դավաճաններին ավիրել Հայաստանը։ Մշակույթի ավիրումը, հերոստատեսության ավիրումը, ընդհանրապես արժեքային համակարգի ավիրումը, այսինքն ամենաստոր կերպարին բերել առաջ, ցույց տալ որպես լավ, եւ լավը մեկուսացնել, սարքել լուսանցքայինացնել, ծաղրել ազգայինը, բա գիտեք ո՞նց է ազգը վերանում։ Սա այն է, ինչ որ հիմա մեր հետ անում են։ Ուստի առողջ հասարակություն ունենալու համար պետք է անել հակառակը։ Կրթել այդ մարդուն, ասել դու ոչ թե իրավունք ունես, դու պարտավոր ես մտածել, պարտավոր ես քո եզրակացությունը ունենալ, թե քու սխալ ու մի վախեցի սխալ լինելուց, մի վախեցի օրիգինալ լինելուց, մի վախեցի, երբ որ ամբողջ շրջապատն ասում է Վազգեն Սարգսյանը հրեշ էր, մի վախեցի ասել, որ գիտեք ինչ, այ այդ հրեշը 90-ական թվականներին միայնակ կարողացավ հավաքել իր նման հրեշների, չակերտավոր խելառների ու կասեցնել թուրքական գրողները։ Այո, նա մենակ չէր, բայց այսօր չէիք ուզենա մի հատ Վազգեն Սարգսյան լիներ։ Չէինք ուզենա այս գեներալների մեջ, այս զինվորների մեջ մի հատ չհանձնվող լիներ։ Ես կուզենայի։ Ես էլ մյուսն էլ կուզենայի, մյուս կողմն էլ կուզենայի, որ ունենալով Վազգեն Սարգսյանի նման հերոս, մենք ունենայինք նաև այդ հերոսին ճիշտ գնահատող եւ իրեն սահմանափակող նաև մարդիկ, որոնք ասեն ճիշտ է, Վազգեն ջան, դու արժանիքներ ունես, բայց կներես, դու իրավունք չունես մարդկանց խոսքից ազատությունից զրկելու, ընտրելու հնարավորությունից զրկելու, դու իրավունք չունես ասելու, որ եթե 100% էլ այլ մարդ ընտրվեր, միևնույն է իշխանությունը չենք տալու։ Հասկանում եք, սա էլ այդ հերոսին չնեղացնելու հետևանքներն է։ Այ որ դու Վազգեն ջան այսքան լավն ես, նշանակում է իրավունք ունես ամեն ինչ անել։ Այ այս ծայրահեղությունների մեջ, այս ծայրահեղությունների մեջ մենք դամալ ինչ ստեղծում ենք, դառնում է ՀՀ-ը։ Որտեղ եթե մենք ենք ստեղծել, ուրեմն դա կատարյալն ամենալավն է։ Դամալ են ասում, թե պոլիպետ լինի, ՀՀ-ից լինի։ Որտեղ ՀՀ-ից ուրեմն ինքը կատարյալ է։ Մենք այդպես էլ չկարողացանք այն ինչ սիրում ենք եւ ինչ ատում ենք, պահենք բալանսի մեջ։ Այն ժամանակ հասկանայինք, որ դա ոչ սեր է, ոչ ատելություն է, դա ընդամենը ունակություն է, իրականությունը ճիշտ գնահատելու
Եվ չվախենալ դրա համար քննադատված լինելու։ Չվախենալ ուղղակի։ Որովհետև ցանկացած մեկը որ ծնվում է, ես մայր հողի վրա, ինքը մարդ է ծնվում, մարդ մահկանացու, որը իրավունք ունի սխալ լինելու։ Ու ոչ մեկ պետք է չվախենա դրանից։ Եվ ոչ էլ դրա այդ սխալների մասին խոսալուց վախենա։ Ես մեկ ինչ ենք բաժանվել, այսենց, կտոր, իրար վրա ցեղու քաշ շպրտող, աստվածացնող և հրեշացնող, չկա միջինը։ Այ իմ իդեալին ձեր չտաս, թեկուզ նա, եթե սխալելա, ձեր չտաս կոկորդդ կկրծեմ։ Այ եթե նա հրեշա, նա ոչ մի լավ չի արել։ Հասկանում եք, մենք այսենց տարորում ենք ամեն ինչ, տարորում, դա մարեն մեր մոտ վախ կա սխալ լինելուց, մեր մոտ կամ հրեշա մեկը, կամ հերոս։ Ինչպես շատ կեսա։ Իհարկե ես այդ հնարավորությունները չունեմ, ես հանային հեռուստատեսություն չեմ, որ կարողանամ այս ամեն ինչի վրա ուղի ազդել, բայց ես մտածում եմ, եթե գոնես 57,000 հետևորդների մեջ, լսողների մեջ, 57 հոգի էլ վաղը սկսի այդ մասին խոսել, որ թողեք, հնարավորություն տվեք ձեր մտքի սրտի հերոսներին սխալ լինելու, և սխալ լինել բոլորովին դեռ չի նշանակում դու դառար մի անգամից հրեշ, մի անգամից կփոխվի շատ բան մեր կյանքում, մեր շուրջը, առնվազն կիջնի գոնե լարվածությունը, կպակասի թշնամությունը, քննադատությունը կդառնա, կդադարի այսքան թունավոր լինել, որովհետև մեր մոտ հիմա ոչ թե քննադատությունը, այլ ուղղակի սպանություն։ Մենք մարդուն ոչ թե քննադատում ենք, մենք մարդուն ուղղակի ուզում ենք ոչնչացնել, մոռանալով, որ այդ մարդը կարող է արժանիքներ ունի։ Այո, արել է այդքան բան, իր բալանսից դուրս է եկել։ Բալանսից դուրս է եկել, որովհետև գիտեք կողքիններն են հենց իրան բալանսից գցե, ասել են դու աշխարհի վերջն ես, դու ես, դու վերջն ես, դու շեֆ ես, դու չգիտեմ, դու գեներալն ես, դու վերջն ես, այս այդ մարդիկ են, այդ մարդուն գցել բալանսից, իսկ մարդն ես բալանսից ընկնում է, մի որոշ հատվածի համար ինքը միանգամից դառնում է հակահերոս։ Բայց այդ հերոսի և հակահերոսի մեջ քայլ ընդամենը թողում ենք մի քայլ, մենք մի քայլ ենք տեսնում, հենց էլ հերոս չի ուրեմ հակահերոսը, ու այդ քայլն էլ մենք ենք է պարտադրում, մենք սենց սեղմում տակից անում ենք վերև, ու առաջի պահենց սխալի ժամանակ վերևից ու շպրտում ենք ներքև, մոռանալով, որ ինքներս էինք անել այդ մարդում վերև ախր, չէ որ այդ ընթացքում մենք գովում էինք իրա բոլոր արժանիքները, այդ ո՞նց եղավ։ Կարող է մենք չենք ադեկվատ, կարող է ամեն ինչի պատճառը հենց մենք ենք, որ կորցրել ենք բալանսը գնահատականների, գեղեցիկի, տգեղի, մոռացել ենք, որ Աստված բոլորին անխտիր, ստեղծել է մարդ, սխալական, Աստված եթե ուզենար կատարյալ ստեղծեր, կստեղծեր էլի։ Ինչ պրոբլեմ, ես կստեղծել, որ մարդը հնարավորություն չէր ունենա սխալ անելու, բայց հնարավորությունը տվել սխալ անելու, դա ընտրություն է, դա նորմալ ընտրություն է, որովհետև խելոք մարդիկ հենց սխալների վրա էլ սովորում են, բայց միջդեռ կողքիները սխալի վրա չեն էլ թողում սովորի, առաջի սխալից հետո ձեռքերն են կտրում, եթե ոչ վիզը, ասում են վերջ չկաս դու։ Համարել մեր հասարակության մեջ մեղավոր լինելը, սխալ լինելը, իսկան վտանգավորը, մահացու չապ վտանգավոր, հենց դրա համար է, որ մարդիկ 100%-ով լինելով վստահ, որ իրենք սխալ են եղել, ամեն ինչ կանեն, որ դա հենց անկարծ դրա մասին մեկը չխոսա։ Գիտեք ինչի, ոչ թե ինքը պատրաստ չի դրա մասին խոսալու, ներողություն ասելու, որտեղ չգիտի, արդեն յաթաղանները սրած սպասում են իրան, սա է։ Դրա համար ես մտածում եմ, հիվանդությունը մենք այնքան ժամանակ չենք կարող բուժել, քանի մենք չենք բուժել հիվանդին։ Եթե վերցնենք գաղութային վիճակը հիվանդություն,
Եթե վերցնենք պետականության այս ողորմելի վիճակի հիվանդություն, սա անբուժելի է։ Սա անբուժելի է, եթե չենք բուժվի ամենակարևորին, մարդուն, այս ամեն ինչը ստեղծողին։ Այս միջավայրը օդից ստեղծվեց։ Չէ։ Այդ միջավայրը ստեղծողը մենք բոլորս ենք, մարդիկ։ Իրենց պատկերացումներով, իրենց գործերով, իրենց խոսքերով, իրենց վերաբերմունքով։ Դուք ո՞նց եք ուզում իրավիճակը փոխեք առանց դա ստեղծողին փոխելով։ Ո՞նց։ Հնարավոր չի։ Ես արդեն վախենում եմ հաջորդ այդ հարցումները ցույց տալ։ Ճիշտ ասած, այս հարցումները ես որ նայեցի, ստեղից ծնվեց այդ խոսակցությունը։ Որովհետև այդ հարցումները կարող են բոլորովին մեր սրտով չլինել։ Ու ես արդեն ես որ նայում էի այդ հարցումները, ես մտածում էի, այ հիմա սրանց գլխին ինչ անեսք ու լուտանք պիտի թափվի։ Մտածելով, իսկ այդ մարդիկ գուցե հետո իրանց նայեն, որ իրենց այս խոսքի համար այդքան լուտանք թափվեց իրա գլխին ու դրանից հետո էլ կյանքում չխոսեն։ Դու գիտեք, որ Նիկոլ Փաշինյանի իշխանության ժամանակ լիքը մարդ դադարել է խոսալ ու գրել Facebook-ում, գիտեք ինչի։ Որտեղ նիկոլական ֆեյքերը ուղիղ հայհոյում էին նրանց։ Ուղիղ։ Կին, երեխա, մայր, ամեն ինչ։ Երբ որ ես 19 թվականին Երևանում էի, ճակերտավոր հեղափոխությունից հետո առաջի անգամ, իմ շատ ընկերներ դրա մասին էլ ասեցին, Վարդան ջան, մենք չենք ուզում մեզ, որ քվուրտան Facebook-ում, մենք դրա համար էլ չենք գրում։ Այ հիմա ես մտածում եմ, ես դնելու եմ անպայման այդ տեսանյութը, դուք նայելու եք, բայց ես ուզում եմ, որ դուք մտածեք մի բան, ամեն ագրեսիվ դրսևորումից հետո այդ մարդը գուցե եւ եթե պատրաստ է իր կարծիքը վերանայելու, ինքը ոչ միայն չի վերանայի, ինքը կդադարի ընդհանրապես խոսելը, ինքը կփախնի կամերաներից, ինքը կփախնի կարծիք ունենալու հնարավորությունից, ինքը իր ազատություններից կմերժի, կհրաժարվի ինքնակամ, միայն թե ինքը թիրախ չդառնա։ Ու մենք սենց ուր ենք գնալու։ Իսկ հիմա դիտենք տեսանյութը։ Ներող եղեք ձայնի որակի համար, որովհետև հետո է արդեն ստուդիայում է պարզվել, որ միկրոֆոնը փչացած է եղել և խնդիրներ ունեցել։ Այնպես որ երևի ինչ-որ տարօրինակ բան կզգաք այս հարցախույզի մեջ, ես չեմ մեկնաբանելու ոչ մի խոսք, ուղղակի դուք ուզում եմ լսեք, հետո եթե մի բան գրելու կլնեք, դուք իհարկե ազատ եք գրելու արտահայտվելու մեջ, բայց մտածեք, ինչ կզգար կարդացողը, եթե այն կարդար։ Արդյոք դրանից հետո ինքը ավելի լավն էր դառնալու, թե կանիծի այն օրը, որ ինքը խոսած, ու դրանից հետո հաստատ էլ բերանը չի բացի, որ քննադատված չլինի ուղղակի։ Քննադատվել ես մեղմ եմ ասում։ Իսկ հիմա դիտենք այդ տեսանյութը։ Տիր մեդիան ներկայացնում է։ Ըստ ձեզ, մեր ժողովրդի ու երկրի նկատմամբ Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը ինչպիսին է։ Մեր երկրի ժողովրդի նկատմամբ արտաքին քաղաքականության մասով բավարար եմ հնարավոր։ Երկրի տնտեսական, սոցիալական շատ բաստողներ կան։ Քերոփանական տնտեսական աճեր, սենց ասեմ, որ ավելի շատ իրականում թվեր են եղել։ 20 տարի տեսել ենք այդ թվերը, ժամանակակ փոխվում։ Իսկ արտաքին քաղաքականության մասով բավարար։ Ներքին քաղաքականության մեջ ինչից եք հատկապես գոհ։ Գոհ։ Անկեղծ ասած, թե կուզեմ, որ վերջի ընտրությունների ժամանակ երևաց, որ կեղծումներ չկան, կեղծիքներ չկան, թե կուզ դա, որ հաջողություններ։ Կարծում եմ, կամքա պետք ունենալ, հիմում, ինքն ունի։ Իր կամքը արտահայտում է արտաքին քաղաքականության ոլորտում, դա տեսնում ենք։ Դեպքից թեկուզ այդ հապկում, սառեցումը, ավելի ջերմացում քաղաքակիրթ աշխարհի հետ, բայց ներքին խնդիրների մեջ անկեղծ ասած հարցերը շատ են, պատասխաններ գրեթե չկա։ Բայց մարդիկ դինեն, որ այդ հարցերին պատասխաններ տա։ Չգիտեմ ով պիտի տա։
Ամեն դեպքում չեմ կարծում, որ պետք է ամեն ինչում ինքը պատասխանատու։ Փող վարչապետներ կան, տնտեսության գծով պատասխանատու նախարարներ կան։ Արդյոք ճիշտ է ինձ մտածել ուղղությամբ նաև պատասխաններ կան։ Իրեն ես այդ առումով հաստատ արժեն, դա ինձ ավելի շատ դուրսն է տալիս։ Մենք ուր ենք գնում։ Գնում ենք դառնանք ռուսական մի հերթական գուբերնիա, որ գավառամիտ գավաթարներով թե փորձում ենք դուրս գալ ասել քաղաքական աշխատանք։ Իր այդ մասով ես շատ ավանում եմ։ Բայց այն մասով արդեն մի քիչ էլ իր թիմը մտածի, արդեն ասացի, որ բլոկը տնտեսական նախարարները փող վարչապետները։ Մեր երկրի ժողովրդի նկատմամբ Նիկոլ Փաշինյանը դարձ քաղաքականությունը։ Բացես կան, եթե մի բառով։ Իսկ մի փոքր կբացատրեք ինչու։ Չէ, շնորհակալություն։ Բացես կան։ Քաղաքականությունի շատ Ձեր կարծիքով մեր ազգի ու երկրի նկատմամբ Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունն ինչպիսին է։ Առանց մեկնաբանության։ Բավարար են չի, որովհետև առաջադիմություն չունենք։ Ուրեմն ինքը խոսելուց ոնց որ ամեն ինչ ճիշտ է ասում։ Բայց ուրեմն բաներ կա, որ ինքը հլը չի հասցրել հասկանա, որ այդ մասին խոսի։ Հաստատ է, որ հետ ենք մնում, հետ ընթացնում ենք, հետևաբար իշխանապետությունը անհրաժեշտ է։ Ձեզ մեր երկրի ու ազգի նկատմամբ Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունն ինչպիսին է։ Լիբերալ դեմոկրատիա։ Մեր վարչապետի ցավը տանենք։ Հատկապես ինչի՞ց եք գո։ Դե այսպես սովորական մարդիկ չեն նկատի, բայց փոփոխություններ կան։ Օրինակ բանտերում առաջվա գերակուրը այսպես վեդրոների մեջ ծորեն էր, հիմա Արտաշի մոտից, Արտաշի մոտ որ կա, հա Արտլանջն է տալիս, շատ լավ գերակուր է։ Դե այսպես կան փոփոխություններ շատ լավ։ Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունն ինչպիսին է։ Դե ինձ համար ճիշտ ասած դժվար ասել, որովհետև ես երաժիշտ եմ ու պոլիտիկի մասին ոչ մի բան չեմ հասկանում։ Չի լուրջ։ Դժվարն եմ պատասխանում։ Ո՞վ է կամ ինքերդ Չեմ կարող ասել համապատասխան ասել, շնորհակալություն։ Ժողովրդի ու երկրի նկատմամբ Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը ինչպիսին է։ Ճիշտ ասած քաղաքականությունով չեմ հետաքրվում ընդհանրապես, չեմ կարող պատասխանել։ Դեպքում հաստատ տեղյակ եք երկրի վիճակից, լավատորից, խնդիրների։ Այն ինչ որ խոստացված էր, ոչինչ չի կատարվել, կարելի ասել, շատ քիչ բաներ։ Առանձնապես այդպես չեմ կարող ինչ որ կոնկրետ բան նշել, բայց ինչ որ պետքա լիներ, ոչինչ չեմ ասում։ Դեռ մի բան էլ ավելի փորձեցին բացահայտել։ Դուք ո՞նց եք մտածում, ինչ պիտի անենք, որ այլևս այսպես չլինի, չկորցնենք միայն։ Դա պետքա հավաքվենք, ընտրենք ճիշտ ղեկավար։ Առաջ գնանք։ Ըստ ձեզ, մեր երկրի ու ժողովրդի համար Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունը ինչպիսին է։ Լավ է, ճիշտ է։ Իսկ ինչի՞ց եք գո։ Կասեք, կբացատրեք մի փոքր։ Չէ, չեմ բացատրի։ Ուղղակի լավ է, ես համարում եմ, որ այդ ճիշտ է։ Ո՞վ ասի համար Նիկոլ Փաշինյանի քաղաքականությունը ինչպիսին է։ Արտաքին քաղաքականությունը նորմալ եմ գնահատում։ Ու մանրամունը վերապահումներով իհարկե, իսկ ներքինում լիքը խնդիրներ կան։ Կբացեք ինչ խնդիրներ։ Ներքին կյանքում դե կադրերը, որոնք նշանակված են այս կառավարության տարբեր օղակներում, կոմպետենտ չեն, շատ են երիտասարդ։ Այս կյանքի բոլոր կենսափոր չունեցող ջահելները են, այսպես։ Միգուցե կրթված են, միգուցե լեզուների իմացությամբ, բայց կոմպետենտ չեն հասարակության լանշերտերի խնդիրներ լուծելու հարցում։ Արվի որպեսզի կանխենք այսպիսի խնդիրների առաջացումը, եղածներն են։ Չեմ կարող ասել, չեմ, դա իմ ասակերությունը չի, որ ես ինչ-որ կոնկրետ խորհուրդ եմ, չգիտեմ, չեմ պատկերացնում։ Հավանաբար պետք է ժամանակ անցնի, ժողովրդի ժամանակի փորձության մեջ ավելի խոհեմ լինի, ավելի ճիշտ ընտրություն անի, չգիտեմ, չեմ կողմնորոշվում։ Ձեզ մեր երկրի ու ազգի նկատմամբ Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունն ինչպիսին է։
Ոչ, ճիշտ ասած, այնպես չեմ կարող ասել, որովհետև այնտեղ շատ չեմ հետաքրքրվում քաղաքականությամբ։ Նո։ Շատ վատ, դա քաղաքականություն չէ, պատասխանելու բան չունեմ, Աչիկ ջան։ Նիսիպ մնե սոլ նարան։ Ըստ ձեզ մեր երկրի ու ազգի նկատմամբ Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունն ինչպիսին է։ Չեմ կարող պատասխանել։ Հլը ամեն ինչ շատ անորոշ։ Ամեն ինչ շատ անորոշ է, իրավարած քաղաքականությունն էլ է առաջին իմ անորոշ։ Հստակություն չկա ոչ մի բանի մեջ։ Երկրի ու ազգի նկատմամբ Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունն ինչպիսին է։ Այո, այդ հարցին չեմ պատասխանում այս անգամ։ Դեսը նորմալ է։ Դեսը լավ է, դիմանալ է։ Ինչ ասեմ։ Ըստ ձեզ մեր երկրի ու ազգի նկատմամբ Նիկոլ Փաշինյանի վարած քաղաքականությունն ինչպիսին է։ Շատ անհաջող էս բայգերությունը։ Փոքր կբացատրեք, ինչով է անի։ Դե ո՞տեվ արտաքին քաղաքականության հետ կապված կոնկրետ այն ինչ որ հիմա արվում է, ավելի շատ ոնց որ ադրբեջանցիներին հանգստացնելու, մեղմելու նման լինի, միգուցե դա զգուշավոր քաղաքականությունը ու այս պահին, ասենք, պետական մտածողությունը դա է թելադրում, բայց դա այնպիսի կոպիտ ձևով արվում, որ հնարավոր է հակառակ էֆեկտ Դուք ինչ եք կարծում, ինչ պիտի անենք, որպեսզի ավելի ճիշտ քաղաքականություն վարվի։ Ճիշտ ասած, այս պահին չեմ կարծում, թե հնարավոր է ինչ-որ բան անել, որովհետև երկարատև պրոցեսն են սկսել, որ որոշակի օրեն ինչ-որ մի փուլի պիտի ավարտվեն, համ էլ պատերազմները համ Ուկրաինայում, համ Պաղեստին, Իսրայելում, դեռևս էլ շատ բան պարզ չի, թե ինչ պիտի լինի հետո, այսինքն ինչ-որ մի փուլի կհասնի, դրանից հետո նոր վերադասավորումներ կարվեն։ Հիմա միակ բանը երևի որ հնարավոր է այստեղ անել ներքին միասնությամբ գալ այնպիսի կոնսենսուսի, որ անկախ իրադարձությունների փոփոխությունից Հայաստանը պատրաստ լինի ցանկացած սցենարի։ Այստեղ արդեն նաև կվերանա մեկ անձի իշխանության լավ ու վատ լինելու հետևանքները։ Գիտեք, միշտ խնդիրը կայանման նրանում, որ անձնավորում են։ Խնդիրը ավելի համակարգային է։ Արժեքների կորուստ։ Ոչ հետագայի հանդեպ հետաքրքրություն, այսինքն չեմ փնտրում ոչ մի իմաստ, ոչ մի բան, դրանում է խնդիրը, չկա գաղափարախոսություն, անձի խնդիր չի։ Բաժանորդագրվեք Տիր Մեդիայի ալիքին։ Այո, կա, ինչ որ կա, ես արդեն լսում եմ դժգոհ ձայները կամ գոհ ձայները, ոլոջ ելույթներից, ոլոջ ելույթներից դժգոհությունը։ Գիտեք, երևի մասնագիտությունից է ինձ մոտ, և որ դու երբեք չգիտես, հա, հրավիրված ես միտեղ, ու չգիտես ինչ նվագախում բա, հա, մոտավորապես կարող ես հասկանալ, հա, ասենք իրա կլասից ինքը որտեղ է։ Իսկ ինչ անել, եթե դու հայտնվել ես միտեղ, որ լավը չի, ինչ ես անում դու։ Նվագախում է երաժիշտների, ինչ ու մի մասը լավը չի, ցածր ոտակուն, ինչ ես անում դու, թողում ես պուլտը, գնում ես տուն։ Իմ մոտ վերաբերմունքն է ուղղակի մի քիչ այլ։ Ես փորձում եմ միշտ եղածի միջի, այսինքն եղած ռեսուրսով ստանալ մաքսիմալ արդյունք, որովհետև ամեն մարդ, ես վստահ եմ, ունի իր մինիմումն ու մաքսիմումը, որ կարող է տալ։ Ամբողջ կյանքում իմ նույնը դա եղել է ուսանողների պարագայում, նույնը դա եղել է երկիշների պարագայում, նվագախմբի պարագայում, անկախ դրանից դիմացինը ինչ հնարավորություններ ունի,
ստանալ իր մաքսիմում հնարավորությունները գործ անելու համար։ Սա առանց մտածելով, թե ես ինչ բախտ ա, թե ես ինչ պրիմիտիվ բան ա դու չես կարում, բան ինչի չես արել, սրանք ավելորդ խոսակցությունները, որ ժամանակ ու նյարդեր ա տանում։ Իմ նշանաբանը միշտ եղել ա հետևյալը, սա ա իրավիճակը, ստացիր մաքսիմում արդյունք այս ռեսուրսով, թե չէ տուն գնալը, հրաժարվելը միշտ կա, բայց դա հարցի լուծում չի։ Հիմա սա նույնը վերաբերվում նաև հասարակությանը։ Լավ ավատա, այս ամեր հասարակությունը։ Այս հասարակության հետ պետք է աշխատել ու ստանալ մաքսիմալ արդյունք։ Բուժելով, կրթելով, խոսելով ու լսելով անպայման։ Եվ ես կարծում եմ, որ այս հարցախույզը մեր համար այնքանով կարևոր, որովհետև եթե մենք չենք լսում, կենտրոնում զբոսնողն ինչ է մտածում, որտեվ մեր նկարանող խումբը ասում է շատ հստակ երևում է տարբերությունը կենտրոնի և ծայրամասերի մարդկանց մեջ, բազում անդե տարբերություն կա, լսել նաև կենտրոնում քայլողները, ապրողները, որոնք երևի բիզնես ունեն կամ աշխատում են այդտեղ, որոնք աշխատված են, լսել նաև իրենք ինչ են խոսում, որովհետև ուզենք չուզենք, սա մեր ռեսուրսն է, որի հետ մենք պետք է աշխատենք։ Ու ես, ինչպես տեսնում եմ, անծայրացի աշխատանք կա կատարելու, հսկայական ծավալի։ Ոչ թե իրանց պետք է, չգիտեմ, զրոյից դաստիարակել, չէ, ուղղակի իրանց պետք է բուժել։ Իսկ մարդուն բուժման միջոց կա միայն մի բան, հնարավորություն տալ նա խոսի և տալ այլ ընտրանք, ասել սա էլ փորձի։ Բայց ինքը կփորձի միայն այն դեպքում, երբ որ դու իրան լսես։ Նույնը տանը, նույնը երեխաները, երբ որ երեխան կապրիզ ա, լացում ա, չգիտեմ, պատ ա տալի, պետ լսեք ինքը ինչ ա ասում։ Հետո ոչ թե իրան աշկելեք դա անել, այլ բան առաջարկեք, բայց իրան լսելուց հետո։ Եվ այն հանգամանքը, որ ինքը այլ բանը կփորձի, իրեն լսելուց հետո անգամներ բարձանում ա, անգամներ։ Սա էլ մի ձև ա, ես վստահ եմ, որ մարդիկ այլ տարբերակներ ունեն, այլ տարբերակներ են մտածել, կարելի ա լսել, կարելի ա քննարկել, բայց մի բան միանշանակ ա, մենք չենք կարող հիվանդությունը բուժել, այսինքն հիվանդությունը, սա մեր, ի նկատի ունեմ, հասարակական այս վիճակը, այս գաղութացված այս վիճակը, մտքի, չենք կարող ոչ մի բան բուժել, եթե դարակրողը բուժված չի մարդը։ Այսօրվա համար այսքանը, լավ մնացեք։